Ողջույն հարգելի երեխաներ։ Այսօր մենք սկսում ենք մեր առաջին դասը։ Քանի որ ամառային արձակուրդներ է, որպեսզի տանը պարապ չնստեք, մենք բացեցինք ամառային դպրոցը, որտեղ դուք կգաք շաբաթական երկու անգամ ընդամենը և կվերիշեք ձեր դասերը։ Սենց լավ, սենց եք խոսամ երեխեքի հետ։ Ой, ушон мен комиста. Тесна леер кган ашакертнерэс у теснес кани ашакерт клини. Шат хетакркиря. Теснес кган энтандрапэс. Те кнахнтрен амрана хангстанал воч ми бан чанэл. Нис том авел шат кнахнтрен воч ми бан чанэл. Спасенк 5 ропе аменацэл дасин. Хуйс унэм кган ми кани хоки. Артен 5 ропе амцэл. Առաջին աշակերտը Ով է Նոյնա Նոյան համեցիր ապրես դու Նոյան եկել ես դասի Ով որոշեց որ պետք է գա դասի Ես եմ որոշել որ գամ ամռանին դասերի որ ավելի խելացի դառնամ Ապրես շատ ճիշտ որոշում ես կայացրել Դե արի արցի նստի սեղանի շուրջ որպեսզի սկսենք տեսնենք երով է գալիս եւ դասը սկսենք տեսնենք մեզ միացող կլինի, թե ոչ։ 5 րոպե սպասեք, հա՞ դու մինչև տեղավորվես։ Ինչ ես ուզում գնալ ամառային դպրոց։ Բոլոր երեխաները հիմա հաստատ գնում են ամառային դպրոց։ Ամբողջ օրը սենց նստում ես, չէ՞ պարապ-սարապ։ Համա ինչ պետք անեմ ես ամառային դպրոցում։ Վայ, ինչ որ բոլորն են անում։ Շատ հետաքրքիր աղջիկ ես։ Ոչ մի բան։ Իա։ Ամբողջ օրը նստած ես, հենա։ Ամառը ում համար է ստեղծված։ Երեխեքի համար, բայց ամբողջ օրը։ Ահա։ Անահիտ, ես չգիտեմ, չեմ թողնելու կարես։ Մամա, մամա, մենք 3 ամիս ենք հանգստանում։ Մենք դպրոց գնում ենք 9 ամիս։ Ես քեզ չեմ թողնել դու կարանես, եթե չգնացիր դպրոց գոնե շաբաթական երկու անգամ եմ ես ասում, ես ինքան ներվեր չունեմ ես։ Ես չեմ հասկանում։ Էսիջ երեխեք եք մեծանում։ Նույն ջան, կարծում եմ մեզ ոչ ոք չի միանա։ Արի դասը սկսենք։ Եթե միանան, թեկուզ ուշացած իհարկե լավ կլինի, բայց դե ինչ արած։ Սկսեցինք։ Եվ այսպես, մենք հիմա կանցնենք առաջին դասերանի դասը։ Ամենաառաջին տարը։ Կհիշես թե որ տարն ես անցել նոր։ Ապրես։ Տարերը առհասարակ լինում են մեծ եւ փոքր, չէ՞։ Մեծ նման, մեծ մարդիկ եւ փոքր մարդիկ։ Հիմա ես մեծ մարդ եմ դու։ Հիմա կհիշես ա տարը ինչպես էր գրվում։ Հələ փորձի հիշել եւ գրել ինձ ցույց տալ։ Իսկ ինչու ես ոչ գրվող գրիչով եկել դասի։ Տղաճան։ Ապ փորձիր իմ ավիտով գրել։ Տեսնեմ տղաս։ Ապրես։ Իսկ հիմա ես քեզ կտամ թերադրություն եւ դու կգրես։ Գրի։ Արդյոք հիշում ես թե անունները ինչպես են գրվում։ Եթե ուզում ես անուն գրես, առաջին տարը ինչպես պետք է գրես։ Մեծատար, տար, այո, մեծատարով պետք է սկսվի։ Գրել։ Հիմա գրում ես Անի Դա ծապրես փոքրատարով ես գրել Անին պետք է գրել մեծատարով քիչ առաջ ես ինչ էի ասել Դե հիմա նույնը գրի մեծատարով այսինքն առաջին տարը մեծատար Ա տարը մեծատարով Անի Գրի տղաս Դե չեմ այդիկ կզանգե Տեսնեմ տղաս Ապրես։ Իսկ հիմա անցնում ենք մաթեմատիկայի։ Քանի թիվ ես անցել։ Ամենա բնական թվերը 1-ից 9, այո, ասա։ 1 2 3 4 5 6 7 8 9 Ապրես։ Դե հիմա, եթե դու ունենաս մեկ հատ մատիտ, ասա մատիտ։ Մատիտ։ Ապրես։ Օգումարես մեկ հատ էլ գրիչ։ Քանի պարագակ ունենաս։ Ապրես։ Հիանալի մաթեմատիկական տվյալներ ունես։ Իրական, չգիտեմ, դու բոմոնոսով ես տված։ Անցանք առաջ։ Մայրիկը ցանել է 10 հա։ Դու ունես։ Ո՞վ է։ Ես եմ։ Կարծես թե մենք նոր աշակերտ ունենք։ Անահիտն է, բակի ամենաչար աղջիկը։ Անահիտ ջան, այս ինչպես ես
որոշել գալ մեզ մոտ։ Մայրիկն է խնդրել։ Ա, համեցիր նստիրի աղջիկ, համեցիր, որ հավելյալ բան առանց դե դրես եկեր։ Չզարմացա։ Իսկ ի՞նչ կա քո պարիզակում, ցույց կտա։ Ինչ։ Որիչ։ Իսկ տետը ճշտիկով գրիչ։ Չեք։ Բաց եւ չեքի վրա գրի աղջիկ։ Ես քեզ Ես կխնդրեմ, որպեսզի հերախոսները վերացնեք տաղավարից։ Հերախոս չեմ գա։ Դու պայուսակը տեսնեմ։ Դու պայուսակը տես, կզանգեմ մայրիկին։ Ես դեր բերնեմ։ Աղջիկ ջան, ինչու ես այդպես խոսում։ Լավ եմ ան։ Ես հիմա իսկապես մայրիկին կբողոքեմ։ Զանգի մեզ գործ դեմ։ Չպիսի ժարգոնային լեքսիկոն։ Լեքսիկոն, մեքսիկոն։ Ահա լոր։ Հավաքվում ենք եւ սկսում ենք գրել։ Տղաս գրի։ 10 հատ լոլիկ ուներ մայրիկդ եւ 6 հատ լոլիկ տվեց կողքիդ նստած Անահիտի մայրիկին։ Քանի լոլիկ ունեցավ մայրիկը։ 10 հատ գրի, 10-ից հանած 6 տղաս ինչ է լինում։ Անահիտ վեր կաց քնից։ Սիրի խամ իսկապես ահավոր է, գերակտիվ եւ անորմալ։ 10-ից։ Անդաստի դեր քնանա։ Ապրես տղաս, ապրես հիանալի է։ Տղա ջան, հիանալի ունակություն ունես, ни то что не которые։ Եվ այսպես։ Հիմա ես քեզ հրամայում եմ, որպեսզի դու նկարես գեղեցիկ ծաղիկ։ Մինչև ես այս երեխայի հետ պարապեմ, անտանելի մարդ։ Տղաս, այս ի՞նչ գիրք եք վերել։ Տղաս, ի՞նչ գիրք եք վերել։ Տղաս։ Տղաս։ Ես Վալերիան կամ ինձ մեկը Վալերիան կա կտա կտե։ Կոպեկի համար միա թե նե քայքայում ձեզ հետ։ Այսինչ անդաստիրակ սերունդ է մեծանում, ես անդիմալ իրան տոնել չի բացվում։ Ինչ այլ անդակ սերունդ է մեծանում, ես կվատանամ ձեզ համար դեզեջ վիճն է չի, սինչ երեխան բամբակն էլ չի բացվում։ Ես ձեզ հետ այլևս չեմ կարող աշխատել, ամառային դպրոց է, որ մի բան ավել սովորեք, հետագարեցում եք ձերս դասակուների։ Մարդ առանց ջուր դեր խմող ադարել ձեր ձերքը։ Հերակ, այս ինչ կոպեկ է, այդ մի քանի կոպեկ է։ Եվ այսպես, շարունակում է։ Աղջիկս, ես գիտեմ դու հիանալի ունակություններ ունես նկարչական։ Այս ինչ ես կարում եմ։ Դուրս տաս հարանից է ձիմա, ձայնս կտանեց անդաստիրակ երեխա։ Ես կարում եմ նկարել ձայնը։ Նկարել, լավ։ Հիմա ինձ ասա տեսնեք։ Ամառային արձակուրդների համար։ Պես, հա։ Դուրս դա սարանից ես քո մայրիկին կբողոքեմ։ Մեզ հետ չգաս։ Այո։ Գնա եւ կկարդաս գիրք գլանը կպատես։ Դավաս, մայրդ այս ինչ գիրք է ուղարկել։ Փոքրիկ իշխան։ Հիանալի գիրք է, գիտես, Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի հրաշք գործերից է։ Բայց սա քեզ համար շատ բարդ գիրք է։ Այլ ես քեզ հանձնարարեմ ամառային ընթերցանության համար մի հրաշալի գիրք, որը նախատեսված է առաջինի երկրորդ դասարանցիների համար։ Ներառված են 40 տեսակորցություն ամառային ընթերցանության, մեկից երկրորդ դասարանի երեխաների համար։ Էսպես։ Եվ առաջին հեղինակը, դուրն է տղաս, նստիր տեսնենք այս որ մի աշակերտն է։ Համեթեկով է։ Անահիտ, գրքին դու ես եկել։ Դու հանգարում ես մեր դասաпроцеս, աղջիկ ջան։ Հավան հետ ուղարկա։ Մայրիկդ հետ ուղարկես, բայց մայրիկը տեղյակ է, որ դու անդաստիարակ երեխա ես մեծացել։ Դու հանգարում ես մեր դասաпроцеս։ Հավան ուրախ։ Որ դու անդաստիարակ ես, համա դու ուղղակի իր վրա ես ակցել, որ չզբաղվի քո նման հիստ այդ երեխայի հետ։ Նստիր, ձայն լսել եմ, թե չէ կհերացեն դասարանը։ Ուղղակի ես անգամ դետը չեմ վերել։ Պետք չի դետը։ Նստի եւ լսի, դաս ենք կարդ։ Երկինքը փուլ է գալիս։ Ես անցամ։ Դու ցանկ նկարի եւ լսի։ Երկինքը փուլ է գալիս։ Ըստ Հովհաննես Թումանյանի։ Լինում է չի լինում։ Մի ճստիկ ճուտիկ։ Այս ճստիկ ճուտիկը մի օր ծածուկ մտնում է դերացու պարտեզը, որ քուջու ջանի։ Կարո՞ղ եք ասել, դասարանում չլինեմ հերախոսներ։ Արքելում եմ, կվերցնեմ։ Ես հերախոս չունեմ, ինձ կվերցնեմ, ես հերախոս չունեմ։ Լավ, քուջուջ ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում քուջուջ։ Քուջուջ։ Ես ուրիշ բան քեզ նշեմ ու սպասում։ Նոյ, քուջու ջաներ ինչ է նշանակում։ Խոտուտ։ Ոչ, տված։ Քուջու ջաներ նշանակում է եւ հավը, եւ կամաքլորը իր կտուցով, ման է գալիս, կորե կամ ծորե,
Եվ ուտում է, այդ պրոցեսին ասում են հուջուջ։ Այդ հերախոսը։ Ինչպիսի այլանդակ բարեր, դուրս դասարանից, երկասար, աղջիկ դուրս դասարանից։ Բաման հելի էտ ավարկելու համես չունեմ գալու։ Այդ պում ես ես վատացավ, Վալերիանկա, Վալերիանկա։ Ես որ քո մամային զանգեմ, քո մաման իր մամայի նման չի է, աչքերդ կհանի, կելոք նստի, ունի քեզ խառնի վայրի աչքի ցեղերին։ Սկսեցի, մեկ էլ հանկարծ թփից մի վարդ է փոխվում։ Սանտանելի է, ես այս դասարանի հետ չեմ կարող գործանել, ես սրանց պետք է ավարտական դասարան հասցնեմ, սա իսկ երեխաներ են։ Տնորին նա գալիս, տնորին նա գալիս, ո՜յ տնորին հապան։ Բարև ձեզ, պարոն Էդգար, համարային դպրոցը հիանալի դասարպրոցես են տանում երեխաները։ Աղջիկ ջան, սա ինչ պարվածք է։ Պարոն Հովանեսյան, պարոն Տեր Հովանեսյան, ամեն ինչը սպասաճի կլինի, խնդրում եմ միայն շահերացնեք աշխատանքին։ Լինում է չի լինում մի ճստիկ ճուտիկ, այս ճստիկ ճուտիկը մի օր ծածուկ մտնում է դրացու պարտեզը, որ քուջուջ անի, քուջուջ ինչ է նշանակում։ Կտուցով տկցնել, կտուցով կտկցնել։ Ապրեք, հիանալի աշակերտներն են, շատ ընդունակ։ Մենք էլ հանկարծ մի թփից վարդ է փոխվում, ընկնում պոչի, ճստիկ ճուտիկը մամետան դուրս է փախչում, վազում է, վազում է, ասում է Հավիկ մայրիկին։ Վայ, Հավիկ մայրիկ, կանչում է հեռվից, երկինքը փուլ է գալիս։ Այ ճստիկ ճուտիկ, այդ որտեղից իմացար, հարցնում է Հավիկ մայրիկը։ Օ, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի, մի կտորն էլ դեռ փոչիս ընկավ, դե արի փախչենք, ասում է Հավիկ մայրիկը, վազում են, վազում, հասնում են Բադիկ տատիկին։ Վայ, Բադիկ տատիկ, Անահիտ, կանչում է Հավիկ մայրիկը, երկինքը փուլ է գալիս։ Այ Հավիկ մայրիկ, այդ որտեղից իմացար, ճստիկ ճուտիկն է ասում։ Դե ինչ երեխաներ, այսքանը հանձնարարում եմ տանը ընթերցանություն, մնացածը մյուս դասին ազատ եք, կարող եք գնալ ձեր մայրիկների մոտ և ազատել իմ հոգին։ Դե գնալ քեզ ուրան խոսան։ Դուրս եկեք երեխաներ դասարանից։ Սամալոտ, դուրս եկեք։ Բացին, ինձ պուշ և կորով տուր, որ ամարային դպրոցը ես կարողանամ մինչև վերջ տանել։ Ոչ գիտեմ, շատ հետաքրքիր հեքիաթ էր, մնացածը հաջորդ դասին կարդալու եմ։